Գիտեք, ես բնականաբար բոլորս ուզում ենք, որ քաղաքը ավելի զարգանա, ավելի գեղեցիկ դառնա, ավելի հարմարավետ դառնա, եւ ես պետք է ասեմ, որ վերջի տարիներին դա անընդհատ նկատում եմ, որ անընդհատ քաղաքը ավելի բարեկեցիկ, գեղեցիկ, ավելի նույնիսկ նուրբ է դառնում, ինձ դուր է գալիս դա, եւ գիտեք ինչ է շատ հետաքրքիր, որ մենք հաճախ հյուրեր ենք ունենում, որոնք ճիշտ է, այսինքն Երևանի բոլոր թաղամասերի հետ գուցե նրանք չեն շփվում, բայց ուրեմն Երևանում քայլում են կենտրոնական մասերում եւ զբոսնում են, եւ չգիտեմ, մեր ռեստորաններն են գնում եւ թանգարաններն են գնում, այսինքն բոլորը ես տեսնում եմ, որ հիացմունք են ապրում, շատ սիրում են մեր քաղաքը եւ ուզում են հետ գան, եւ ես դա գիտեմ, որ այդ ամեն ինչը հանկարծ իրան չի ստացվում, ես համոզված եմ մեծապես, որ դա քաղաքապետի եւ իր անձնակազմի մեծ աշխատանքի շնորհիվ է, որովհետեւ ես գիտեմ, թե ինչ որ բան բարելավելը ինչքան ծանր ու դժվար է։ Փոխվել է, այո, ես տեսնում եմ, որ պահպանելով մեր քաղաքի դեմքը, որտեղ անընդհատ ասում են, որ մենք դեմքը կորցրել ենք եւ այլն, ես այդպես չեմ կարծում, մենք դեմքը շատ պահպանել ենք, եւ դրա հետ մեկտեղ քաղաքը կարծես դարձել է ավելի եվրոպական, որ ինձ անձամբ շատ դուր է գալիս։ Ես օրինակ, որ բոլորը ինչ որ անհասկանալի քննադատություններ են անում հյուսիսային պողոտային, ես հասկանում եմ, որ գուցե ինչ որ շենքեր կարելի էր, որ ավելի ինչ որ ճարտարապետ չեմ, բայց այնուամենայնիվ ես որպես սովորական մարդ այդ պողոտայում, երբ որ լինում եմ, ինձ շատ լավ եմ զգում, եւ մեր նույնպես էլի մեր հյուրերի հետ պետք է կապեմ, որտեղ գիտեք, եվրոպացի մարդիկ են գալիս աշխարի լավագույն քաղաքները տեսած եւ ապրած, եւ նույնպես շատ սիրում են այս կենտրոնական մասը, մեր մթնոլորտը, եւ խոսքս միայն կենտրոնը չի, երբեմն ես, որ ուրիշ մասերում էլ եմ լինում քաղաքի, դա հաճախ չի լինում, բայց լինում եմ, էլի տեսնում եմ, որ անհամեմատ բարեկարգված է ամեն քաղաքում, էլ մի բան կա, որ նյարդայնացնում է, ես կարծում եմ, որ դա կոնկրետ Երևանի հետ չի կապված, ես կուզեի փոխեի, ենթադրենք այդ աղբամանները, որ երբեմն շատ փողոցների բանուկ մասում մեկ էլ տեսնում ես ինչ-որ անհետ, խոսքս այս բարեկեցիկ ամանները չեն, որոնք կան, որոնք անհրաժեշտ են, եւ հիմա շատ լավ է, որ շատ կան, բայց այն մեծ աղբամանները ես դրանց կվերացնեի, նույնիսկ չգիտեմ, Բակերում իրենց այնպես կանեի, որ քողարկված լինեին Չերևայի քաղաքը, ես ձեզ պետք է ասեմ, որ ես կարծում եմ քաղաքը հիմա շատ է մաքրվել, առաջ Երևանը այսպես մաքուր քաղաք չէր, հիմա շատ է մաքրվել, չէ, ես լավ եմ զգում ինձ մեր քաղաքում, իսկապես ինքս էլ շատ սիրում եմ ազատ ժամանակ զբոսնել, քայլել, եւ կարողա շատ հեռու տարածություններ քայլեմ, ինձ դուր է գալիս, ամեն ինչ դեպի լավն է գնում, դա շատ կարևոր է, եւ պետք է ասեմ, որ նաև նույնպես քաղաքապետի հետ, երբ որ լինում են շփումներ արվեստի հետ կապված, ես տեսել եմ, որ արվեստագետներին էլ միշտ ինքը ընդառաջ է գալիս, հնարավորին բոլոր հարցերով նրանց կողքն է կանգնում, ես կարծում եմ, որ անպայման հիմա պետք է այնպես լինի, որ նույն քաղաքապետը շարունակի, որպիսի այդ իր ձեռք բերած փորձը, այս ամբողջ ջանքերը, որ դրել է, այս եռանդը շարունակվի, պետք չի, որ ընդհատվի, ես գիծը, ես դրանում համոզված եմ։